contre clairement. Ah, écoute, t'arrêtes, ça va, je pense. Bana, na hal nasıl labur? Na tranquilka bastere kan hal. Na ti global esas ben jorada. Yandan koca. Kolor hassas düştüm de. Kavakeli etrafa, şartlı skandal olmuş. Ama yine de koyu kolor kere. Kankoca. Matere cahtı var. Boro vayne. Proteza var var. Երեսին պատրաստում է եկել այդ վիճակով կարթը փոխել են պատճառի չէ ոչ մի չի ասում ասում են կարա չասեն ամառ ասեն ասում են ուրիշ բան որը տազ ես պրոֆեսորն է դա չի լավանում դուք այսինքն փոխվել այդ պատճառը ես բան նախարարը դեռ խոսել եմ դեստը հետո Թևանյան ամեն ինչից տեղակը ամենալավ մարսն է հա միշտ բոլորը ցեղակ է այդտեղ խնդիրը ուրիշ բաների մեջ է էլի ուրիշ մենք ընդհանուր առմամբ շատ դեպքերում ճիշտ չեմ պատա, էլ եմ ասում, սա չի շանակում, որ ձեր դեպքը հենց էլ չի։ Մենք երեխեն չէ, ես բոլոր երեխեքին ասում։ Բոլորի, տեսեք, երեխեք հետ կապված չի խնդիրը, խնդիրը վերաբերվում է հաշմանդամության գնահատման համակարգի, որովհետև հաշմանդամության գնահատման համակարգը, տրամաբանությունը, մենք հիմա բերում ենք միջազգային ստանդարտը, միջազգային ստանդարտը ինչ է ասում, ասում է, ոչ թե գնահատի ոչ ունի թե չունի, այլ գնահատի քայլել կարող է թե չէ, որովհետև մարդ կա, որ երկու ոտն էլ տեղում է, բայց ինքը չի կարողանում քայլել։ Բայց ես ասում եմ, երկու ոտքը չէ, այսինքն եթե պրոթեզա ինքը պետք է կարդի փոխի։ Ներողություն եմ խնդրում։ Հիմա այս թեման ինչի մասին է։ Մենք պետք է գնահատենք ինքը կարող է քայլի, թե չի կարողանում քայլի։ Ինքը իր կյանքի համար անհրաժեշտ ֆունկցիան մենք կարողացել ենք վերականգնել, թե չէ։ Այլ բանը պարկած, դա ուրիշ խնդիր։ Ես ասում եմ, վերջի կամիսյան նոր մարաշում Արմեն Շուխուրյանի որտեղ եք ասում։ Մարաշում։ Որտեղ։ Մարտի մարաշում։ Մեր ճանապարհի վրա, հա։ Հա։ Կարող մտնել։ Ինքը հիմա դու։ Բայ կանե կտենց կա։ Չէ, ես կարող Վարշավայից։ Ճիշտ ասած ինքը հիմա մամիկոն խոշության կա, զինվորների վիրավորտալն է սա։ Բաց է տալիս։ Կալասա։ Չէ, կալասա չէ, հակումա պրոդյուսերս չի կարողանում բաժանել։ Ուղղակի վեր չանի։ Լայները մեկը 1000 էր, մեկը 5 էր, կարող վարձակը։ Այդ կամիսան բացում ասում 1000, ասում հարազա ջան, այս լայները ճղվել է։ Հիմա տեսեք, հիմա դուք 1000-ներ եղբայր, խնդրում եմ բանով մոդելը, դելի թեմայի։ Մի քիչ դուք հենց հարցի, ես նոր ինչ էի ասում։ Նոր ասում էի, մեր նոր մեթոդաբանությունը ասում է, մերը չի դա, համաշխարհային մեթոդաբանությունը։ Որտեղ միջև մի մեր բանն ինչ էր, որ հաշմանդամություն գրում էին սենց պեչատելով, մենք բերեցինք այդ նույն ձեր ասած հանձնաժողովների աշխատավարձերը բացացեցինք, նորմալ մասնագետներ ներգրավեցինք, մեթոդաբանություն որդեգրեցինք, մեթոդաբանությունը ասում այլի եմ ասում, դու մի գնատի մարդը ոտք ունի, թե չունի, դու գնատի մարդը քայլում է, թե չէ, որից հետո ես ասացի, ուրա մեր ճանապարհին կարող ենք մտնել, խոսել, տեսնել տղային, ասեցիք տանը չի, ասինք ուրա, գնացել է Սևա, բայց ես հաճույքով կմտնեի տուն, կտեսնեի, բայց որ տանը չի։ Չէ, բերելու կարիք չկա, մարզ եմ եկել, իմ ոտով եկել եք հասել ստեր, ես էլ ասի մտնեմ, ես իմ ոտով տեսնեմ։ Պարոն Վարշավ, պետեսի եզակի դեպք չմարձում են դեպքերը, լիկ են մարձվեք ինչ է։ Ես խնդրում եմ, ոչ, ես ձեզ ինչ եմ խնդրում էլ, ես հասկանում եմ, որ ես հարցը ունի շատ մեծ էմոցիոնալ, բայց չէ, խնդիրը կարգի մեջ չի, խնդիրը միջազգային ստանդարտներին համապատասխանող չափանիշներ ունենալու մեջ է։ Ուրիշ բան, որ կարող ենք մենք այդ համակարգը նոր ենք ներդնում, կարող է սխալներ ենք դուր տալիս։ Միգուցե այդ նորմալը աշխատող մարդը սխալ է։ Գնայինք, բայց էլի եմ ասում, կարճ որպեսի բացատրեմ, ինչի է արվել փոփոխությունը։ Ընդ որում այդ փոփոխությունը 10 տարի քննարկվում է, ես էլ պատգամավոր եմ եղել, որ քննարկվել է, եւ շատ ճիշտ է, որ ընդունվել է, էլ եմ ասում, նոր համակարգը կարող է սխալներ դուր տալ։ Ներողություն եմ խնդրում, էլի 1000 ներողություն։ Սենց բաներ ես հասկանում եմ շատ էմոցիոնալ է բոլորիս համար, բայց մենք դեպք ունենք օլիմպիական խաղերում սովորական, ոչ թե հաշմանդամություն ունեցող մարդկանց, այլ սովորական օլիմպիական խաղերում շատ հայտնի մարզիկ կա, որը հետո դատապարտվեց հարց հետ, չի, այդ սովորական օլիմպիական խաղերում ինքը վազքի մրցումների մասնակցեց։ Մեր խնդիրն է նա, որ մենք ոչ թե մարդուն ասենք կախենք պիտակը, ասենք դու հաշմանդամություն ունեցող անձ ես, այլ մենք օգնենք, որ մարդը իր ֆունկցիան վերականգնվի։ Այ հենց այդ ենք ուզում։ Ոչ մեկ չի ուզում այն պիտակը։ Ես ինչ եմ ասում, ասում եմ համակարգը նորա ներդրվի, կարող են սխալներ ցույց տալ։
եկեք մի քիչ խնդրում եմ համբերատար լինենք, գնանք, տեսնենք, ես էլ ասի, հիմա մտնենք, հանդիպենք, խոսենք, տանը չի, ուրիշ առիթով կհանդիպենք, խոսենք։